Մի քանի հարցադրումներ, նախընտրական աժոտաժ է մեկնարկել, ԿՄ-ն հայտարարություն տարածեց, այս առնչությամբ ինչ տարբերակներ եք քննարկել, ինչ ունեք այս պահին ասելու։ Ընտրությունների վերաբերյալ ունեք որոշում, եթե կա կհանրայնացնեք։ Ոչ, չունենք որոշում, եթե ունենանք կասենք։ Պարոն Սարգսյան, իսկ մեծ դաշինքով Ես ունեմ, միասնական ես ցանկություն չունեմ, բայց իրադարձությունները ցույց են տալիս, որ ընդդիմության միավորվելը դա բարդ խնդիր է։ Եվ խոսքը չի գնում մի ցուցակով գնալու մասին, կարծում եմ դուք էլ եք այդպես կարծում, չէ՞, դա նկատի չունեք։ Բայց տեսնենք, ամենայն դեպքում ճիշտ է, մենք այդպես ենք վարվում և շարունակելու ենք այդպես։ Պարոն Սարգսյան, իսկ մեծ դաշինքով գնալ ընտրությունների այս հարցը, մեծ դաշինքով ընտրությունների գնալու տարբերակ քննարկվել է։ Մի րոպե։ Ձեր թույլտվությամբ ես տևական ժամանակ Ժողովուրդ օրաթերթից եմ ներկայանում, Քնար է անունս։ Ես մշտապես այս 6 տարիների ընթացքում հեղափոխությունից հետո, 7 տարիների ընթացքում, բայց հատկապես 2017 թվականին ձեր իշխանության օրոք կարևոր պաշտոններ զբաղեցած անձանց մասով, կոնկրետ պարոն Կուտոյանի և Հայկ Հարությունյանի ինքնասպանությունների դեպքով մշտապես մասնագիտական առումով հետևողական եմ լինելու։ Բայց կարևոր հարցի պատասխանը երբեք չեմ ստացել։ Ինչու՞։ Ինձ հետաքրքիր է, պարոն նախագահ, դուք ունեք այդ հարցի պատասխանը։ Ինչու՞ պետք է Գեորգի Կուտոյանը կամ Հայկ Հարությունյանը ինքնասպան լինեին։ Չգիտեմ։ Դրդապատճառ կար ըստ ձեզ դրա համար։ Դա առանց դրդապատճառի մարդ ոնց կարող է ինքնասպան լինել։